Բարի երեկո, եթերում Ասպարեզն է։ Ռուսաստանի Կրասնոդարի մարզը աշխարհում ամենահայաշատ շրջաններից է։ Վերջին ոչ պաշտոնական տվյալներով այստեղ հայերի թիվը կես միլիոնից ավելի է։ Ինչ առանձնահատկություններ ունի Կրասնոդարի հայ համայնքը, այս մասին ավելի մանրամասն այսօր Ասպարեզի եթերում։ Եթերում Ասպարեզն է։ Կրասնոդարի մարզը, որը Ռուսաստանում Մոսկվայի եւ Մոսկվայի մարզից հետո բնակչության թվով երրորդն է, այսօր համարվում է նաեւ մեծաթիվ հայերի բնակավայր։ Հայերը այստեղ բնակվել են շատ վաղ ժամանակներից եւ վերջին շրջանում այլ հիմնականում Հայաստանից արտագաղթի դեպքում հայերը գերադասում են հենց Ռուսաստանի այս շրջանում բնակվել։ Եվ հա այստեղի հայ համայնքի կյանքի մասին ավելի մանրամասն այսօր կներկայացնի Կրասնոդարից ժամանած իմ գործընկեր, լրագրող հասարակական գործիչ Մարետա Մալումյան-Յակոբյանը եւ սիրով ողջունում եմ հյուրին, բարի երեկո։ Բարև ձեզ։ Նանե, շատ ուրախ եմ հրավերքի համար։ Սիրով շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը եւ Մարետա, ցանկանայի դուք երկար տարիներ աշխատել եք Հայաստանում որպես լրագրող Նովոյե վրեմյա թերթում եւ այսօր շարունակում եք ակտիվ ձեր գործունեությունը համագործակցելով մի շարք նաեւ լրատվամիջոցների հետ ռուսաստանյան, ռուսահայկական։ Կխնդրեի ներկայացնել ընդհանուր պատկերը Կրասնոդարի մարզում հայերի, հայկական համայնքի։ Նախ ուզում եմ զգուշացնել, որ իմ հայերեն այդքան էլ լավ չի, ես աշխատել եմ ռուսական թերթում, դրա համար կներեք, եթե մեկ-մեկ անցնեմ ռուսերենին։ Խնդրեմ։ Դուք ինձ կօգնեք երևի նանեմ։ Ես տեղափոխվել եմ Կրասնոդար, երևի Կրասնոդարի շրջան, երևի մի 2011 թվին։ Սկզբնական շրջանում աշխատել եմ Արմավիր քաղաքում։ Կարելի է ասել, որ իմ առաջի փորձն է եղել աշխատել հայկական համայնքում։ Սկզբից ես չէի հասկանում, ես ինչ պետք է անեմ, ոնց պետք է անեմ ու ոնց պետք է օգտակար լինեմ հայկական համայնքին։ Երևի դրական մոմենտը այն ժամանակ էր, որ ես հանդիպեցի երիտասարդների հետ։ Չէի հասկանում, ոնց պետք է աշխատանքը սկսվի ու ես ինչ պետք է անեմ, որ օգտակար լինեմ մեր հայության համար այնտեղ։ Որովհետև ես շատ հերո եմ եղել, մինչև Արմավիր գնալը այդ թեմայից շատ հերո էի։ Ես կարելի ասել, որ շատ մեծ իմպուլս ստացա, որ հանդիպեցի երիտասարդների հետ։ Իմ համար դա շատ զարմանալի էր, ինչքան իրանք հայրենասեր ու նվիրված են։ Նամանավատ, եթե հաշվի առնենք, որ ոչ իրենք են Հայաստան ոչ մի անգամ եղել, ոչ էլ իրենց ծնողները, այնքան էին հայրենասեր, որ ես Հայաստանի մասին մենք սկսում էինք պատմել, որ ու խոսակցություններ գնում, որ ինչ որ մեկնում եկը կկարա հաղթի մրցումներին ու մենք իրանց ուղեկցենք Հայաստան, իրանց աչքերում արտասունքներ է ես տեսնում։ Իմ համար դա շատ տարօրինակ էր։ Ես չէի պատկերացնում, որ մեր երեխեքի մեջ այդ ամեն ինչը կա։ Ու ես այդ ժամանակ մտածեցի, ինչու՞ չէ։ Կարող է իմ կյանքում այն պահն է հիմա, որ ես պետք է պաշտպանեմ այդ ամեն ինչը մեր երեխեքի մեջ։ Երևի այդ ամեն ինչից էլ սկսվեց իմ աշխատանքը։ Շատ նվիրվեցի, շատ մենք գործողություններ արեցինք այդ տարիներին, բացեցինք հայկական դպրոց։ Այսինքն մինչ այդ կոնկրետ Արմավիր քաղաքի մասին է խոսքը, չկար հայկական դպրոց այդտեղ։ Հայկական դպրոց կար Եկեղեցում, մեր հայկական եկեղեցում կար հայկական դպրոց։ Հավանաբար կիրակնորը։ Հա, կիրակնորյակ։ Իսկ ես ուզում էի այնտեղ ստեղծել, որ ամեն օր գնային երեխեքը, որ ավելի այսպես խորը իմանային անպատմության, անպատմությունը եւ լեզուն։ Եվ հիմնացիկ այս դպրոցը ամենօրյա ստացվեց։ Ամենօրյա ստացվեց դժվարությամբ, բայց ստացվեց։ Քանի աշակերտ ունեիք։ Աշակերտները շատ-շատ էին, սկզբից հավաքում ենք տարբեր տարիքի, կար գրուպաներ, որ 5 տարեկան, 6 տենց
փոքրիկների, բայց իմ համար զարմանալին այդ չէր, այն էր, որ գրվել էին մեր մոտ ոչ մենակ հայերը, այ տարբեր ազգեր, այո, ռուսներ ու տարբեր տարիքի, մի հատ պապիկ ունեինք, քանի տարեկան էր, 75 տարեկան, 70 տատիկներ, պապիկներ կային այտենց ու հայեր չէին իրանք, որ հարցնում էի, բախի եք ուզում հայերենը իմանակ, իրանք միշտ պատասխանում էին, որ մեր ինկերները, մեր ծանոթները, մեր հարևանները հայ են ու մենք ուզում ենք իմանանք, իրենց հետ խոսենք իրանց լեզվով։ Թերևս սա այն պատճառով, որ հայերը այստեղ կարծես երկվորներ չեն, այլ բնիկներ կարելի ասել, որտեղ կան տարբեր ժամանակներում են հաստատվել և նրանք համարվում են հենց տեղի բնակիչներ, այո։ Կարելի է այդպես ասել, որտեղ հայերի պատմությունը ոչ պաշտոնական, հիմա կարելի այդպես է, որ արմավիրը ստեղծել են հայերը։ Անունն էլ թերևս։ Անունն էլ դեր, նմանավոտ, որ անունել արմավիր։ Հայությունը շատ-շատ են։ Մոտավորապես արմավիր քաղաքում ինչքան կա թիվ մոտավոր հայերի։ Մոտավորապես չեմ կարա հիմա տենց հիշեմ թիվը ինչ կա, ու կարելի ասել, որ 40%-ը բնակիչների այդ հայեր են։ Եվ դպրոցի մասին կցանկանի հարցել, սա միայն հայերեն հայոց լեզու պատմություն մշակույթ է դասավանդում, թե սա լիարժեք դպրոց էր։ Չէ, պատմություն հայոց լեզու։ Նկատյունեմ լիարժեք մի տարական միջնակարգ ավակ։ Չէ, չէ։ Սա հայոց լեզվի և մշակույթի պահպանման ուղված։ Լրիվ պայմանները ստեղծված էր երեխեքի համար, ժամերը, լրիվ ժամերի, որը որ իրանց հարմար, ասինք ասնեց չի, որ շապատկերակի շատերի համար հարմար չի, որտով ես երբ որ եկա ստեղ հանդիպեցի կահանայի տեր Դանիելի հետ, Նյու Ջերսի եկեղեցի, Սուրբ Սեպանոս եկեղեցի կահանայի հետ, ինքն էլ էր հոգում, որ ցավոք սրտի շաբաթ կիրակին հարմար չի, ոչ ծնողների համար, ոչ էլ երեխեքի համար պարապելը, որտով մեկը ուզմա հանգստանա, մեկը ինչ-որ ուրիշ պլաններ ունի, երևի հարմար ավելի ամենօրյա տենց դպրոց։ Այսինքն դա տեղեր ունենում դպրոցի ավարտում էին, հետո գալիս էին, վերջացնում էին տվյալ օրը և գալիս էին ձեզ մոտ։ Հա, գալիս էին դպրոցից հետո, ոնց են գնում տարբեր սեկցիաներ կամ… Եվ ինչ էիք դասավանդում։ Այբ ու բեն էին սովորում, պատմություն, շատ հետաքրքիր, մենք պատմության դասատու ունեինք, որը որ ընենց էր մետ ամեն ինչը ներկայացնում, դասից հետո էլ էինք մնում, հարցնում, ես ինչ որոշ հարցերով, ինքը լրիվ շատ հետաքրքիր ամեն ինչը ներկայացնում էր, այդ ամեն ինչը վիդյոներ էվ ենք ցույց տալի, պայմաններ կար, տեխնիկական ամեն ինչ. Իսկ գրականություն, այսինքն դասագրքերը ստանում էիք հաստանից։ Հայաստանից էլ էինք ստանում ու մենք էլ էինք գնում, Հայաստանից էլ էինք ստանում էտ ամեն ինչը։ Շատև ինձ հետաքրքիր է այն տեղ, որ ասում եք այդքան հայրենասեր են երիտասարդները, ինչպես այստեղ հավանաբար, հա, նույն խնդիրը նաև կա համոզված եմ Կրասնոդարում, հայախոսությունը, այսինքն նորսերունների, արդյոք խոսում են մանուկները, պատանիները, երիտասարդները հայերեն և ինչպես են կարողանում այս մարին լեզվի դասավանման հարցելուցը։ Գիտեք, շատերը խոսում են, բայց իրենց դիալեկտով, տարբեր մասը, ասենք նույն արմավիրում էլ, տարբեր մասը, մեկը եկել է Վրաստանից, մեկը եկել է Ադրբեջանից, մեկը եկել է, չգիտեմ որտեղից, պարզ է, իրանց տունը խոսում են այդ դիալեկտներով, դրա համար երիտասարդները… Իսկ միմյանցած շփվում են կրկին։ Չէ, իրանք իրանց ընտանիքներում են շփվում, ինձ ամանչում են խոսալ, որտով դե զգում են, մեկը ես ձևի է խոսում, մյուսը ուրիշ ձևի է խոսում, իսկ գրականը իրանց համար շատ հետաքրքիր էր, ճիշտա դժվար լեզու է, ոչ բոլորն էին կարողանում, բայց շատ շատերը ուզում էին, ու հետի շատ լուրջ հարց էր։ Շատ շնորհակալություն, կարճատև գովազդային դատվեցիտը վերադառնանք մեր ձրիցին։ Սիրելի հեռուստատեսողներ, մնացեք մեզ հետ։
Ասպարեզի եթերում այսօր հյուրընկալել եմ Կրասնոդարի ժամանած իմ գործընկերուհի, լրագրող, հասարակական գործիչ Մարիետա Մալումյան-Յակոբյանին և շարունակում եմ զրույցս։ Մարիետա, խնդրեմ պատմեք, ընդհանրապես հայ համայնքը ինքնակազմակերպված է արդյոք, կան ինչ-որ մարմիններ, որոնք համախմբում են, որպեսզի կարողանան ասենք ավելի տարբեր, հա, ինչպես այստեղ մշակութային կազմակերպություններ, քաղաքական և այլն այս մասին, խնդրեմ։ Երկու տարի է, ինչ ես մնակում եմ Կրասնադար, ոչ Արմավիր, Արմավիր ես տեղափոխվել են Կրասնադար, Կրասնադար քաղաք, հա, հայությունը շատ-շատ է Կրասնադարում, նույնպես տարբեր թվերի, տարբեր շրջանների ցեկած հայեր են, բայց էդի կապ չունի, բոլորն էլ համախմբված են եկեղեցու մեր միջոցով, Կրասնադարում մի քանի հատ հայկական եկեղեցի կա, կա փոքր, կա մեծ, բայց այտենց հայ չկա, ասենք, որ գնունք, պաշպանվում այդ ամեն ինչը, երեխեքին են կնքում, փոքր, մեծ, հարսանիքներ, ինչ էլ լինում է ուրախություն, տխրություն, այս ամեն ինչը կապված է մեր եկեղեցիների հետ։ Իսկ գիրակի օրը պատարակին գնում են, շատ-շատ մարդը լինում պատարակին։ Չէ, գնում են, հա, ես հաճախակի եկեղեցին շատ մոտիկ է ինձնից, ես գիրակի օրերը աշխատում եմ միշտ գնամ, ու մարդիկ շատ-շատ են գալիս, ու ուրախալի է, որ երեխեքի հետ են գալիս, փոքր երեխեքի հետ, բացատրում են, հասկացնում են, բարձր խոսալ չի կարելի, պետի սենց մտնես եկեղեցի, երեխեքը մեր երեխաները… Այսինքն ավանդույթները փոխանցվում են։ Փոխանցվում է, բարի խմբակներ կա եկեղեցիների միջոցով բացված կուլտուրնի ցենտրը, մշակութային կենտրոնն է, մշակութային կենտրոններ կա, ես գիտեմ մեր ծանոթներից, բարեկամներից, հարազատներից շատերը հաճախակում են, հաճախում են եւ իսկ քաղաքականապես արդյոք ակտիվ, այսինքն մասնակցում են, ասենք, կտրություններին, կան ունենք մենք ընտրված պաշտոնյաներ, իհարկե Կրասնադարում շատ-շատ են, շատ կան գործունյա մարդիկ, որը որ արդեն շատ են օգնում հայությանը, շատ։ Ինչպես ասենք այդ մշակութային կենտրոններին, հա՞։ Մշակութային կենտրոններին, եկեղեցի վերանոգման, կամ էլ թազա եկեղեցիներ են օգնության կառուցում, այո, շատ ակտիվ են։ Շատ լավ, իսկ ընդհանրապես հայերը քաղաքականապես ակտիվ են, այսինք մասնակցում են այդ որոշումների կայացման գործընթացների, ընտրությունների ժամանակ իրենց ձայնը ինչքանով օրինակ բարձրացնում են։ Ինչի ասել, որ այդքան էլ ակտիվ են։ Իսկ ինչով են զբաղվում հիմնականում մեր հայրենակիցները Կրասնոդարում։ Հիմնականում կարելի ասել, նորեկացները շատ մասը զբաղվում առևտուրով, ցավոք սրտի, որ գալիս են մարդիկ, աշխատանք գտնելը շատ դժվար է, ամեն մեկը զբաղվում է ինչ-որ կարողանում է, ամենա իրանց համար տենց հեշտ գտնել աշխատանքն էլ էտի առևտուրն է, ու կարող այդով տարիներ անցնում է, մարդիկ էլի գտնում են իրանց, բայց սկզբնական շրջանում շատ մասը է առևտուրում։ Իսկ հիմնականում ինչ ոլորտներում են ներգրաված, հա, բացի այս առևտրից ավելի վաղուց եկածները։ Արվեստ, արվեստ, բժշկություն։ Ունենք հայտնի հայեր այնտեղ։ Այդ նհայեր ընտեղ կան։ Որ ոլորդներում են հիմնականում առավել կաշխուշ։ Տարբեր, տարբեր, որդեղ էլ, որ ես եմ կարդում ես, նայում ես, հայությունը շատ-շատ են, ամեն տեղ էլ շատ են։ Իսկ այդ արդեն որոշակի հաջողությունների հասած հայերը, հա, տարբեր ոլորտներում, իրենք մասնակցում են այդ համայնքի հետագա ձևավորման, օգնում են նորեկներին ինչ-որ կերպ ավելի արագ հարմարվելու։ Հիմա չեմ կարա հիշեմ տենց կոնկրետ, բայց երևի թե հա։ Դուք հիմա անտարբեր չեն, այդ ես հասել գիտեմ, կարևոր է դա, անտարբեր չեն, չէ, հայերը անտարբեր չեն, միմյանց նկատմամբ, հա։ Դուք Կրասնոդար քաղաքում եք ապրում եւ այնտեղից էլ շարունակում եք ձեր աշխատանքը, ի՞նչ լրատվամիջոցների հետ եք համագործակցում եւ ի՞նչ նյութերի շուրջ եք հիմնականում լուսաբանում, ի՞նչ թեմաներ։ Նու պարզ է, Հայաստանից որ հերոս ես լինում, հետաքրքիր է քո հայրենակիցները ո՞նց են ապրում, ի՞նչ արդյունքների են հասնում տարբեր ոլորտներում, այդ թեմաները հետաքրքիր է մեր հայկական թերթերին, երկրամաս թերթի հետ եմ համագործում, երկրամասը Կրասնոդարի թերթը, Կրասնոդարի թերթը, խմբագրի հետ եմ ծանոթ, Տիգրան Տավադյանը շատ շատ ակտիվ ինքը աշխատում է ու շատ մեծ արդյունքներ է հասնում, շատ հարցերում է օգնում,
շատ հետաքրքիր ինքը որպես խմբագիր, ես օրինակ իրեն շատ եմ հարգում։ Նաև հայամանքի համար լեզվամիջոցները թերևս սպիտակում շատ մեծ առաքելություն ունեն համախմբվելու եւ այլ առումներով։ Երբ որ ես Արմավիրում էի աշխատում, միջոցառում ունեինք, հրավիրեցինք Տիգրան Տավադյանին, ինքը անձամբ մասնակցեց, ծանոթացավ մեր աշխատանքի հետ։ Ուլուս այդ դրամասին մենք գրել էինք։ Շատ լավ, երկրամաս, հետո շարունակում եք ձեր համագործակցությունը Հայաստանի հետ։ Հայաստանի հետ իհարկե նոյեմբերին տպել եմ իմ հոդվածը Տեր Դանիելի հետ, շատ հետաքրքիր էր։ Իհարկե ոնց է ինքը իր ճանապարհը անցել, ոնց է դարը քահանա ու ոնց է վերաբերվում մեր հայության հետ, ոնց է իր աշխատանքը կազմակերպում, այդ դրամասին ես գրել էի հոդված, ու ինձ թվում է, թե Հայաստանում էդ իհարկե հետաքրքիր է։ Եվ կարծում Տեր Դանիելը, ասենք, Միացյալ Նահանգներից, կարծում նրա արտահայտած մտքերը, մտահոգությունները նաև ամբողջ Սփյուռքի բոլոր համայնքներին են առնչվում, կարծեմ հայապահպանությունը հիմնականում, և այն, որոնք են նմանությունները և առանձնահատկությունները մեր, ասենք, Միացյալ Նահանգների և Ռուսաստանի հայ համայնքների։ Իրանց աշխատանքը երևի ինչ-որ տեղ նման են, բայց թե սպեցիֆիկ տարբերություններ էլ կա։ Օրինակ, շատ դժվար է, ինքը մեծ շատ ահոգում դրա համար, որ հայությունը չի կարողանում համախմբի, մարդիկ շատ են զբաղված, իհարկե ցավոք սրտի ինքը ասեց, որ մանուկները արդեն երիտասարդների հետ կամ չեն կարողանում կազմակերպեն, ու տարբեր միջոցառումներ են իրանք մտածում, ոնց անեն, որ երիտասարդներին ավելի լավ կարողանան դեպի եկեղեցի շուրթան իրանք։ Այսինքն եկեղեցի դա նշանակում է նաև դեպի հայկական մշակույթ, պատմություն եւ լեզու։ Իհարկե, իրանք համ դպրոց ունեն, համ բարեխմբակներ ու տարբեր միջոցառումներ են անում, շատ են մտածում, ինքը անձամբ ամեն ընտանիք գնում է, շատ հասարակ է ինքը իրան։ Շատ լավ, սա Միացյալ Նահանգների մասին թերևս դուք նաև պատկերացում կազմել եք այդ հարցացի արդյունքում, մենք մեր կարճատև դատից հետո նորից վերադառնանք Կրասնոդար։ Մնացեք մեզ հետ։ Եթերում Ասպարեզն է։ Այսօր իմ հյուրի հետ անդրադառնում ենք Կրասնոդարի մարզի հայ համայնքին։ Այս երկրամասը Ռուսաստանում ամենահայաշատ շրջաններից մեկն է եւ այստեղ բավական ակտիվ է համայնքը եւ շատ հետաքրքիր է իմ զրույցակիցը այսօր պատմում մանրամասներ եւ շարունակում զրույցս Մարիետա Մալումյան Յակուբյանի հետ։ Մարիետա, կխնդրեի, դուք արդեն մի քանի տարի է բնակվում եք, հա, Կրաս եւ Հայաստանից եք գնացել։ Այ կա արդյոք կապ Հայաստանի հետ, համայնքի կապ ինչքանով է ամուր եւ այլ համայնքների հետ։ Իհարկե կապը շատ-շատ է Հայաստանի հետ։ Ես կուզենայի նշել մեր մինիստրությունը, Մինիստրը դիասպորայի, Սփյուռքի նախարարությունը շատ մեծ աշխատանք է անում, իրոք շատ մեծ աշխատանք է անում այդ ուղղությամբ, գրքեր են ուղարկում, տարբեր, ասենք, ծրագրեր են իրականացնում, օրինակ ես երիտասարդների հետ, որ աշխատում էի, ահագին մեր խումբը գնաց բազայի մասնակցեց այդ բազե հավաքին, այո, ու մենակ այդ չի, տարբեր ինչ ծրագրեր լինում էր, մենք մեր երեխաներին ուղարկում էինք, միշտ իրենք կուրսի էին, ում պտի ուղարկենք, երեխաներին իրեն անձապ ճանաչում, այդ կապը շատ լավ էր, երբ պաշտպանում, երբ հիմա էլ է պաշտպանվում, ու իհարկե կա այդ աշխատանքում մինուսներ էլ շատ կա, օրինակ շատերի համար մեծ պրոբլեմա вот вопросы документов. Паստաթղթային հարցերը։ Да, вопросы да այդ паստաթղթերի։ Օրինակ գալիս են մարդիկ, մեկին բանա վկայականապետ, մեկը էս ունի, մեկը ինչ ունի, չգիտեմ որտեղ գնան, ում դիմեն, որտեղ։ Այսինքն հիպատոսարան չկա կոնսենսուս։ Կա, բայց խառնված են մարդիկ, տենց մի ասենք
կարող է կա, բայց մարդիկ չգիտեն, ինֆորմացված չեն։ Հա, այսինքն տեղեկատվություն ունեն։ Հա, այդ բաղով երևի ավելի շատ պետք է աշխատեն, ասենքս բրոշուրներ ինչ որ տպագրեն, ավելի սենս եկեղեցիներում էլ, որտեղ գնում են այդ մարդիկ, որ ավելի շատ ինֆորմացիա ստանան։ Շատ իսկ հեռուստատեսություն գործում է որևէ քաղաքում։ Չէ, հեռուստատեսություն չկա, ոչ Կրասնադարում, ոչ էլ ասենք տենց շրջաններում էլ չկար։ Եվ թերթ ինձ վատ չէր լինել, որ լիներ իհարկե։ Թերթ կա, թերթը երկրամաստերտ։ Միակը ճիշտ է, այդ երկրա, հա, այդ երկրամաստերտում տպվում է շատ ինֆորմացիա տպվում, բայց թե երևի էտի բավական չի։ Ինտերնետում էլ կա, բայց բոլորը չեն որ կարողանում են ինտերնետից օգտվեն։ Հասկանում եք, ու մարդիկ ցենց խառնվում են, չգիտեն որտեղ գնան։ Ում դիմեն։ Չէ, չկա։ Տպագիր հարցալ չկա։ Հա, տենց թերթ չկա։ Օրինակ այդ հարցերում մարդիկ որ գալիս են, հիմա նենց պահը, որ դեհի գաղտնիք չի, հիմա շատերն են դուրս գալի Հայաստանից ու Կրասնադարը հիմնական երկրորդ տեղն է, հա, Մոսկվայից հետո, Մոսկվայի շրջանից, որտեղ որ գալիս են մեր հայրենակիցները, ու երևի թեկուս ես չգիտեմ, ում կողմից էլ պետք լինի Հայաստանի կամ տեղում արդեն այդ աշխատանքը պետք կատարվի, շատ օգնեն այն կատեգորիաները, որը որ նոր են գալիս։ Ահա, այսինքն տեղեկատվության աղբյուրներ շատ չկա։ Այդ պահանջը կա, այո, այո։ Ու ինչ որ մի կենտրոն լինի, որ մարդկանց ուղղություն ցույց տա։ Քանի որ այդ պահանջը կա, ուրեմն պետք է այտենց բաներ են լինի։ Իսկ Ռուսաստանում հայերի միության մասնաճյուղ կա նաև, ինչքանով ինչ է անում, ինչ աշխատանքներ են կատարում այդ միությունը։ Որտեղ Կրասնոդարի մարզում կարծեմ ունեն մասնաճյուղ։ Ահա, մասնաճյուղ ունեն։ Ну, в этом основном культурные какие-то մշակութային ծրագրեր, այո։ Երևի այդքան։ Իսկ այլ համայնքների հետ կապ կա, օրինակ գիտեք, որովհետև այստեղ ամեն դեպքում հարավային կալիվորիան շատ կազմակերպված է համայնքը եւ այսինքն կան հստակ գործող միություններ, կազմակերպություններ, որոնք ամեն մեկը ունի իր բնույթը։ Գիտեք, այս երևի ղեկավարից է կախված, ղեկավարից։ Կա անձները, որ հա այդ կապերը պաշտպանում են, այդ աշխատանքը լիարժեք կատարում են իրենց աշխատանքները, ոչ բոլորն են այդպես։ Էդի դրանից է, էդի մարտից է կախված։ Եթե ասենք ինքը պարտաճանաչա այդ իրագործ աշխատանք անում է լիարժեք ձևով, բարձա որ այդ կապերն էլա պաշտպանվում։ Ну, այդպես։ Դուք հաշքիչ թե շատ ժամանակ չէ որ բնակվում եք այստեղ, հա, այս մարզում, բայց 5-6 տարին բավական արդեն գուցե առաջին, հա, հայացքից ինչ խնդիրներ կան հիմնականում ըստ ձեզ, հա, ըստ որպես հասարակական գործչի, որ պետք է արվի Կրասնոդարում, այսինքն հայապահպանման նույն ուղղությամբ։ Քանի սա բոլոր համայնքներին մտահոգող հարց է այսօր։ Հա, այդ հարցը իհարկե շատ շատ բարդ է ու շատ բոլորի համար էլ շատ ցավալի է մեր երիտասարդների հետ աշխատելը։ Ահա։ Որտեղ ստացվում անից, որ երիտասարդը ընկնում է ինչ որ ուրիշ մի մենտալիտետի մեջ, ինքը արդեն ուրիշ մշակույթի մեջ եւ արդեն ստիպված է, ծնողները զբաղված են, չեն կարողանում իրանով զբաղվեն, ու ինքը արդեն ասենց ինքն էլ աշխեղվում, չի գիտի ինքը ռուսա, հայա, թե ես եմ ինչ, այդ ընտանիքից էլ շատ բան կախված, եթե ընտանիքում այդ աշխատանքը կատարվում է, այստեղ ամեն ինչ է լավ լինում, բայց դա մեծ խնդրեմա բոլորի համար։ Հա, մասնավորապես։ Մեր, հա, մեր սրունդի հետ աշխատելը ու պաշտպանելը մեր մշակույթը շատ դժվար է, բայց պետք է, դա ամենամեծ խնդրեմն է։ Իստվում է լրիվ համայնքների համար։ Մասնավորապես այն դեպքում, որ այստեղ իմանան, մեր տրադիցիաները իմանան։ Այստեղ կան գոնե դպրոցներ, հա, հայկական, որտեղ կա, գիտես, իսկ ձեր մոտ փաստորեն հայկական դպրոցներ էլ այդպես, որպես այդպեսին դպրոց, հա, միայն մի քանի ժամով կամ կիրակնորյա, սա էլ հարց է իհարկե։ Էներ կգան, երեխեքը չեն գա, կամ ծնողն է զբաղված, կամ երեխան չի ուզում, կամ այտենց, շատ դժվար է պաշտպանել այս վիճակում։ Սակայն մի կարևոր հարց, արդյոք այ հայ ընտանիքներում այդ մղումը դեռ կա, ասում եք, որ գնան եկեղեցի, փորձում են մշակութային միջոցով, տեսնում եք, երիտասարդ ընտանիքներում էլ շարունակվում է այդ մղումը դեպի հայկական ազգայինի պահպանումը։ Ինչ եք նկատել։ Օրինակ, հա, ես նկատում եմ, որ կա այդ ձգտումը շատ կա, բայց երևի դեռ էլ քիչ է։ Ահա։ Մեծերը պետք է շատ աշխատեն, որ ավելի ավելի
ամբուրլինի հետ կապերը։ Եվ ամենակնյուր ինստիտուտներ ստեղծվեն, որոնք հստակ ուղություններ կունենան պաշտպանելու այդ լեզուն։ Այդ ուղությամբ աշխատել պետք է։ Նոր տեխնոլոգիաներ, ինչ-որ նոր պատխություններ։ Եվ փորձի փոխանակում, իհարկե, ավելի կազմակերպված համայնքների հետ։ Ինչու՞ չէ, հա, այդ էլ է պետք։ Շատ լավ, շնորհակալություն, գովազդային դատարից հետո վերադառնանք, մնացեք մեզ հետ։ Եթերում Ասպարեզն է եւ շարունակում եմ զրույցս լրագրող հասարակական գործիչ Մարիետա Մալումյան-Յակուբյանի հետ, ով ժամանել է Ռուսաստանի Կրասնոդարի մարզից։ Մարիետա, կխնդրեի պատմել ձեր այցի նպատակը, նախ միացանալ եւ ինչ տպավորություններ ունեիք ընդհանրապես աշխարհի ամենահայաշատ եւս մեկ շրջանից, Լոս Անջելեսից։ Շատ եմ տպավորված, իհարկե, նամանավատ Լոս Անջելեսում, շատ եմ առաջ անգամ եմ նախասեմ, որ առաջ անգամ եմ Ամերիկա։ Ու շատ եմ տպավորված, իհարկե շատ եմ լսել, որ էսի փոքրիկ Հայաստանը, շատ հայեր կան, բայց որ այս աստիճանը իհարկե չէի պատկերացնում։ Ու իհարկե շատ հաճելի է, որ որտեղ որ գնում ես, հայերեն են խոսում, հայերեն են խանութներն ու սպասարկում, զարմանալի է, բայց շատ հաճելի։ Իմ ինչ կարամ ասեմ իմ այցի համար, իհարկե եկել եմ ստեղ հրավերքով իմ ինկերների, բարեկամների, ծանոթների մոտ եմ մնում ու շատ հետաքրքիր է ժամանակ անցնում։ Նպատակներից մեկը իմ պապիկի գտնելն էր։ Պատմությունը սենց է։ Իմ մամայիս պապան, Պրուսիան Հայկաս Մարկարովիչը, երբ որ գնաց պատերազմ, Վելիկայ Աթեչիստենը։ Հա, մած երկրորդ համաշխարհային պատերազմ։ Երկրորդ համաշխարհային պատերազմը անհայտացավ, պավեստկա եկա, որ ինքը անհայտ կորել է։ Մի քանի անգամ մենք փորձել ենք, մենք իր բարեկամները, հետքերը գտնենք պապիկի, որտեվ ոնց որ մենք լսել էինք, որ մենք պատմել էին, ինքը չի անհայտացել, իրեն տեսել են պատերազմից հետո Գերմանիայում, իրեն տեսնող եղել է։ Նու փնտրել ենք իրան, գրել ենք տարբեր թերթեր, 50-ական թվերին տենց ինֆորմացիա ենք ստացել, որ ինքը Ամերիկայում է գտնվում, բայց չենք կարողացել իմանանք ու միջոցով ոնց կարելի է իր հետքերը գտնել։ Ու պարզա, որ ես եկել եմ ստեղ, այդ հարցը արդեն առաջի հարցերից մեկն էր։ Եվ հաջողվեց գտնել որևէ տեղեկություն։ Հանդիպել եմ, ես պատահական նենց ստացվեց, իմ ծանոթներից մեկը ծանոթացրեց ինձ Արարատ կազմակերպության ղեկավարի հետ, Ֆրեդ Վարդանյանցի։ Ես պատմեցի այս լրիվ պատմությունը իրեն ու նենց ստացվեց, ինքը ինձ ասեց, ես ձեր պապիկին կգտնեմ։ Ես գիտե, ես իմացա, թե երևի հենց ընեց այդ մարդը տենց ասեց, բայց առավոտյան շուտ զանգեցին ու ասեցին, որ մենք լավ լուր ունենք ձեր համար, ձեր պապիկին մենք գտնում ենք, գտել ենք համարյա թե։ Այս պահին ես կարամ ասեմ, որ համարյա թե գտել են, մարդիկ արդեն շատ շնորհակալ են, մեծ աշխատանք են արել, կան այն մարդիկ, որը որ իմ պապիկս ոնց որ պարզվում է երկրորդ անգամ ամուսնացել է, ընտանիք է ստեղծել ու իր երեխեքը, թոռները կենդանի են, կան մեծ, ես հիմա անսպասելի վիճակի մեջ եմ, սպասում եմ, որ ոնց երբ պետք է ամեն ինչը պարզվի, որ հաճախեմ։ Կարծում եմ պատահական չէր ձեր հանդիպումը Ֆրեդ Վարդանյանցի հետ եւ այդ Չէ, շատ գուհ եմ ու ուզում եմ շնորհակալություն իրեն հայտնել։ Եվ կարծում եմ շատ շուտով նաեւ կգտնեք ձեր պապիկի ժառանգներին։ Աստված, շատ եմ սպասում։ Եվ կկայանա այդ հանդիպումը։ Շատ եմ սպասում այս առումով։ Եվ դուք ասել եք նաև այստեղ հանդիպել այստեղի լրատվամիջոցների ղեկավարների կամ ներկայացուցիչների հետ եւ ինչ հարցերի շուրջ եք հիմնականում զրուցում։ Հա, հանդիպումներ ունեցել եմ, իհարկե դա իմ մասնակցությունն է, շատ հետաքրքիր է, ոնց են աշխատում իմ գոհեկաները ստեղ, մեծ հաճույքով նորից կհանդիպեմ ու պլանավորում եմ ինտերվյու հոդված ստեղից անպայման, ոչ թե մենակ Նյու Ջերսիից, այլ Կալիֆորնիայից,
հոդվածներ ուղարկեմ իմ թերթը։ Շատ լավ, մայտա շատ հաճելի էր ձեր զրույցը, հաղորդումը ցնավարտում եք, ցանկանայի ձեր մտքերի ընդհանրապես եւ մաղթանքներ մեր համայնքին կամ ուղերձներ Կրասնոդարի համայնքից։ Կուզենայի մեր կապերը ավելի հաստատ լինեի, մենք համագործեինք իրեր հետ, ինձ թվում է թե մեր աշխատանքը դրանից մենակ կշահեր։ Շատ լավ, շատ շնորհակալություն, ձեզ հաջողություններ, ձեր փնտրտուքներում նաև։ Հաջողություն։ Ստացություն։ Ստացություն։ Ձեր երեսակալությունները այսօր այսքան են, մաղթում եմ ձեզ հաճելի երեկո, այսքանը։